Բարև ձեզ, այսօր ձեզ եմ ներկայացնում հերթական տրամաբանական խնդիրը։ Խնդիրը տրամաբանական լինելուց բացի անձի մոտ ձևավորում է նաև վերլուծական որոշակի հմտություններ։ Կարդում եմ խնդիրը։ Սանդուղքի վրա մեկը մյուսի հետևում նստած են երեք աղջիկ՝ Հասմիկը, Գոհարը և Նունեն։ Նունեն տեսնում է Գոհարին և Հասմիկին։ Գոհարը տեսնում է Հասմիկին։ Հետ նայել չի կարելի։ Ունեցած 3 սև և 2 սպիտակ գլխարկներից վերցնում են պատահական 3-ը և առանց ցույց տալու հագցնում աղջիկներին։ Աղջիկներից ամեն մեկը պետք է կռահի, թե ինչ գույնի գլխարկի իր գլխին։ Հարցնում են Նունեին, նա չի կարողանում պատասխանել, թեև տեսնում է, թե ինչ գույնի գլխարկներ են հագցրել Գոհարին և Հասմիկին։ Հարցնում են Գոհարին, վերջինս նույնպես չի կարողանում պատասխանել, թեև տեսնում է Հասմիկի գլխարկը, և հանկարծ Հասմիկը բացականչում է. «Իմ գլխին սև գլխարկ է»։ Ինչպես Հասմիկն իմացավ։ Նրանք, ովքեր ցանկանում են ինքնուրույն գտնել այս հարցի պատասխանը, կարող են դադարեցնել տեսանյութի դիտումը, մտածեն, վերլուծեն և տրամաբանական համապատասխան վերլուծությունների միջոցով գտնեն այս հարցի պատասխանը։ Մինչ այս հարցին պատասխանելը, խորհուրդ եմ տալիս բաժանորդագրվել իմ YouTube-յան ալիքին, քանի որ նման հետաքրքիր տրամաբանական խնդիրների տեղադրումը ալիքում շարունակական է լինելու, և այսպես ես պատասխանեմ այն հարցին, թե ինչպես Հասմիկն իմացավ։ Տեսեք, սանդուղքի վրա մեկը մյուսի ետևում նստած են 3 աղջիկ՝ Հասմիկը, Գոհարը և Նունեն։ Նունեն տեսնում է Գոհարին և Հասմիկին, միաժամանակ տեսնում է նաև, թե ինչ գույնի գլխարկ է նրանց գլխին։ Գոհարը չի տեսնում Նունեին, բայց տեսնում է Հասմիկին, Հասմիկը ոչ-ոչի չի տեսնում։ Ինչպես արդեն խնդրում ասվեց, կա 5 գլխարկ, այդ 5 գլխարկից 3-ը սև է, 2-ը սպիտակ են։ Հիմա այստեղ ուշադիր պետք է լինել, Նունեին հարցնում են, Նունեն չի կարողանում պատասխանել։ Նունեն տեսնում է, թե ինչ գույնի գլխարկ է Գոհարի և Հասմիկի գլխին, սակայն չի կարողանում պատասխանել այն հարցին, թե իր գլխին ինչ գույնի գլխարկ է։ Որ դեպքում Նունեն կարող էր պատասխանել, թե իր գլխին ինչ գույնի գլխարկ է։ Մենք գիտենք, որ կա 3 սև և 2 սպիտակ գույնի գլխարկ։ Եթե Նունեն տեսներ, որ Հասմիկի և Գոհարի գլխին կա սպիտակ գլխարկ, այսինքն 2-ի գլխին է սպիտակ գլխարկ, ապա իր գլխին անպայման սև գլխարկ պետք է լինի, որտեղ գլխարկների քանակը 2-ն է։ Բայց Նունեն չի կարողանում պատասխանել, սա նշանակում է, որ Հասմիկի և Գոհարի գլխարկներից առնվազն մեկը սև է։ Հիմա հարցնում են Գոհարին, թե իր գլխին ինչ գույնի գլխարկ է։ Գոհարը նույնպես չի կարողանում պատասխանել, սակայն եկեք մտածեք, թե որ դեպքում Գոհարը կարող էր հարցին պատասխանել և ասել, թե իր գլխին ինչ գույնի գլխարկ է։ Նունեն չկարողացավ պատասխանել հարցի, հետևաբար եթե Նունեն չկարողացավ պատասխանել, նշանակում է մյուս 2 աղջիկներից առնվազն մեկի գլխին սև գլխարկ է, և եթե Գոհարը, որը տեսնում է Հասմիկին, տեսներ, որ Հասմիկի գլխին սպիտակ գլխարկ է, ապա նա անպայման կպատասխաներ հարցին, կասեր, որ իր գլխին սև գլխարկ է, որովհետև 2-ից մեկի գլխին, առնվազն մեկի գլխին սև գլխարկ պետք է լինի։
եւ քանի որ չի պատասխանում, նշանակում է Հասմիկի գլխին սև գլխարկ է։ Դե Հասմիկն էլ տեսնելով, որ Նունեն եւ Գոհարը չեն կարողանում պատասխանել եւ համապատասխան եզրահանգումներ ու վերլուծություններ անելով կռահում է, որ իր գլխին սև գլխարկ է։ Սա էր խնդրի պատասխանը։ Այսքան, եթե հավանեցիք տեսանյութը, կարող եք լայք դնել։ Ցտեսություն, կհանդիպենք։